Ողջույն հարգելի հեռուստատեսի տողներ։ Երևան հեռուստա ընկերության ուղիղ եթերում այս պահից սկսած իր աշխատանքն է սկսում օրը ցերեկով ծրագիրը։ Ես գիտեմ շատ հեռուստատեսի տողներ անհանգստանում են եւ մոտակա 30 րոպեներ անընդհատ զանգարել են։ Տեղեկացնեմ, որ նոր եթերաշրջանում նոր փոփոխություն եւ հույսով եմ անփոփոխ կլինի։ Այսինքն այսուհետ մենք եթերում կլինենք ժամը 12:30-ից սկսած։ Ոչինչ չի փոխում, ուղղակի 30 րոպել դա արդեն ժամանակի, որպեսզի դու կարողակի լավի հարմար դիրքավորվել, սուրճ ունենալ կամ թեյ եւ վայելել օրը ցերեկով ծրագրի հերթական թողարկումը։ Տեղեկացնեմ, որ հենց այս պահից սկսած մեզ կարող եք զանգարել 51 60 36 հեռախոսամորով, որովհետև կարծես թե այսօրի մոտ ուրբաթ չէ, երկուշաբթի է, բայց որոշեցինք, որ օրը լինի երաշտական եւ կարող եմ ասել, որ ամենաերաշտական օրը ցերեկով ծրագրերից մեկն է լինելու։ Սպասում եմ ոչ միայն տեսահոլովակի պրեմիերա, այլ նաեւ երկերի պրեմիերաներ եւ իհարկե հետաքրքիր նորություններ։ Ես Travel Pain ուզում շնորհակալություն հայտնել մեր հովանավորներին, որոնց հետ անցնենք բուն թեմային։ Նախարարչնար շնորհակալ եմ Լիտրանտ ընկերությանը եւ Բյուրական Մաքուրջին, շնորհակալ եմ իմ գեղեցիկը կատալության հասցնելու համար Սիլվի գեղեցկության սրան, որտեղ աշխատում են Միմիեն որակավորում ստացած մասնագետները, եւ եթե դուք ուզում եք գտնել ձեր գեղեցկության չափանի շապա, պետք է գնաք կամ Կիլիկիա թաղամասի Սվան 39-ը հասցե, կամ ուղակի զանգարել 52 58 81 կամ 096 77 01 07 հեռախոսամարով ընդհանուր տեղեկություններ քաղելու համար։ Եվ վերջապես մեր ինֆորմացիոն հովանավորին եմ շնորհակալ vamos.am ինտերնետային կայքին, որտեղ կան ամենաթարմնորությունները օրը ով ծրագրի մասին, թե տեսանյութեր, թե ֆոտոներ եւ նաեւ արդեն տեսահովակի պրեմիերաներ։ Այնպես որ հենց այս պահից սկսած կարելի է ուղղակի ինտերնետում գտնել vamos.am ինտերնետային կայքը։ Իսկ ես առաջարկում եմ Travel Pain արտանալու համար դիտենք տեսահոլովակ, որից հետո սիրով ձեզ կ այո, ոչ թե ուզում եմ միատ լավ բառ ասել, բայց չեմ ասի։ Ուզում եմ ասել, որ ձեզ կծանոթացնեմ, բայց նրանք բավականին կայացած եւ սիրված դեմքեր են եւ արդեն նորությունը սպասվում են մեր ծրագրաշրջանակներում։ Լինելու է երկերի պրեմիերա, այնպես որ մնացեք մեզ հետ, դեռ ամենակարևորը արխիվում են եւ շտապեք զանգարել 51 60 36 հեռախոսահամարով։ Кого-то отпустят, а те, кто останутся из золушек, обернутся в принцесс. Часы пробью 12, и сказку сменит секс. Вечер чудес сменит ночь в отеле, и все растворится в холодной постели. А светские львицы, гламурные жрицы, выберут клуб для охоты за принцем. В столице он лучший, в России он первый. Концерты, слава, деньги, карьера. Очередную леди возьмет на уикенды, услышит от нее лесть, комплименты. И в ответ у моря на своей вилле еще одну лавстори утопит в текиле. Малиновые сны с капелькой слезы. Она покинет клуб в объятиях звезды, в объятиях луны. Отдаст ему себя, он для нее герой, она одна из его ста. Малиновые сны с капелькой слезы. Она покинет клуб в объятиях звезды, в объятиях луны. Отдаст ему себя. Очередная пассия популярной личности. Ей наплевать на мораль и устой. Жаль, ведь овчинка выделки не стоит. Смоет все дождь, начали витрины, рисуя силуэты проходящих мимо, им его не видно. Он всего лишь слезы, той, кто в секрете держит свои грезы. Такие, как она, после каждой пати мечтают оказаться у него в кровати, в новом Мазерати. Отдать честь и волю ради сладкой жизни, раны сыпать солью, провести на острове жаркие уикенды, пустив его адрес, лезть комплименты. А он в ответ у моря на своей вилле еще одну лавстори утопит в текиле. Малиновые сны с капелькой слезы. Она покинет клуб в объятиях звезды, в объятиях луны. Отдаст ему себя, он для нее герой, она одна из его ста. Малиновые сны с капелькой слезы. Она покинет клуб в объятиях звезды, в объятиях луны. Отдаст ему себя, он для нее герой, она одна из его ста. Ты плачешь и смеешься рядом с ним, а в сердце у него, увы, не ты. Ты не
понять тебе нутро звезды. Нам ведь тоже снятся малиновые сны. Малиновые сны. Она покинет клуб в объятиях звезды, в объятиях луны. Отдаст ему себя, он для нее герой, она одна из его ста. Малиновые сны с капелькой слезы. Она покинет клуб в объятиях звезды, в объятиях луны. Отдаст ему себя, он для нее герой, она одна из его ста. Իդեպ, եթե Սամուելի ձայնը ձեզ արթնացեց, նրա երկրպագուներին տեղեկացնեմ, որպես անձնավորություն ես ինքս, որ ներկայացում եմ նրան Հայաստանում։ Դիմացեք, համբերեք, որովհետև սեպտեմբեր ամսվի վերջին Սամուելը կլինի Երևան քաղաքում, պատրաստել է նոր դուետներ բավականին կայացած սիրված երգիչների հետ, այն էլ հայ, եւ առաջին երգը արդեն ռադիոներում հնչում է, Վարդան Սարգսյանի հետ է նա դուետ կազմել, բայց նաեւ դուետ է կազմել բավականին ճանաչված սիրված երգչուհու հետ, իդեպ ասեմ, տվյալ երգչին նաեւ երգում է «Օր ցերեկով ծրագրի» հիմնում։ Ճիշտ այնտեղ մի քանիսն են, բայց կգա ժամանակը եւ կծնվի տեսահոլովակ այն էլ Երևան քաղաքում, այդ ժամանակ եւ Սամուելը եւ տվյալ երգչուհին կլինեն մեզ մոտ տաղավարում։ Հարգանքներս Սամուելի պրոդյուսեր Մուրադ Մուրադյանին, որովհետև այսպիսի աշխատանքներ տանելով իմ կարծիքով Սամուելը կհասնի բավականին բարձր բարձունքների։